Նիկոլ Փաշինյանի տունը կռիվ է ընկել կամ նոր սկանդալ Փաշինյանի թիմում։ Այս անգամ Ալեն Սիմոնյան, Անդրանիկ Քոչարյան հակամարտության պատճառը Արցախում պատերազմի մասին զեկույցն է, ինչ են փորձում թաքցնել։ Թրամփի հետ հանդիպումից հետո Վաշինգտոնից Էրդողանը վերադարձել է Թուրքիա եւ այդ երկրի անվտանգության խորհրդի նիստ գումարել։ Օրակարգի 7-րդ կետում Հայաստանն էր, Հայաստանի տարածքը եւ իհարկե ընդգծել են Սյունիքով Ադրբեջանը եւ Նախիջևանը կապելու կարեւորությունը։ Թուրքիայի տրանսպորտի նախարարի օրակարգի գլխավոր թեման նույնպես Սյունիքն է։ Նոր հայտարարություն եւ Թուրքիան Հայաստանի տարածքով փորձում է միավորվել Կենտրոնական Ասիայի թյուրքական պետությունների, թյուրքական աշխարհի հետ։ Պատմական Թուրքիայի այս նախագիծը փորձում են ներկայացնել աշխարհին որպես մեծ տնտեսական քայլ, որից իբր շահելու են բոլորը։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը Բաքվից հաշվետվություն է պահանջում այնտեղ պահվող հայ գերիների մասին։ Նրանք արդեն շուրջ 3 ամիս մեկուսացման մեջ են։ Եղել են նաև գնդակահարության դեպքեր։ Այս թեմաները մանրամասն եւ ավելին այսօր երեկոյան 9-ին Ալֆա Նյուզի գլխավոր լրատվական ժամին։ Միացեք նաև դուք։